ոռոգման տարածքներ ավելացնել։ Պարոն Հարության, նայել եք այդ հարցը։ Տեսեք ոնց է, ես վերջերս հանդիպում եմ ունեցել գյուղնախարարության ցիգի հետ եւ այնտեղ շատ հարցեր եմ տվել, ինչի եք ընտրել այս տարածքը, այս տարածքը ընտրելուց հետո, ոռոգումը ավելացնելուց հետո ինչ է փոփոխվել, չէ՞ վերջո տրամաբանություն պիտի լինի, ինչ ենք մենք դա անում, ինչ պարագայում ենք ընտրում, որ հնարավոր տարբերակներից ենք ընտրել այս տարբերակը, ինչ ենք այս տարբերակն ընտրել, ընտրությունից հետո ինչ է փոխվել, ավելացել է, չգիտեմ, կաթն է ավելացել, մյուսն է, մյուսն է, մյուսն է։ Եվ ցավոք սրտի տեսել եմ, որ տենց ձևակերպված հայտանիշներ որոշ դեպքերում չկան։ Նույնը։ Ասում եք, որ այսքան տարածքը կավելանա։ Ցույց եք տալի դրա էֆեկտը ինչ կլինի։ Ամբողջությամբ կա փաթեթը, մի օրինակն էլ տալիս եք պարոն Հարությունյանին եւ պարոն Առաքելյանին, մենք այդ հարցին անդրադառնում ենք։ Ձկնաբուծության վերաբերյալ։ Ձկնաբուծությամբ զբաղվում է նախագահի խորհրդական Արամ Ղարիբյան։ Ինքը ունի մի հատ հետաքրքիր, նստեք խնդրում եմ։ Ինքը ունի մի հատ հետաքրքիր կոնցեպցիա, որը ինձ թվում է բավականին լավ ապագա ունի։ Միասին ենք։ Միասին եք արել։ Միակ բանը, որը որ այնտեղ ինձ մի քիչ մտահոգում է, որ ինքը լինի մինչև վերջ պետական ձեռնարկություն, դուք այստեղ պատրաստի գործարար ունեք, որ մեր հետ, պետության հետ մտնի փայի մեջ, որ կառավարումը ինքը վերցնի անի ու տիրոջ նման այդ կառավարի։ Թույլ կտաք, ես բոլորի փոխարեն ասեմ, պարոն վարչապետ, քանի որ ես զբաղվել եմ դրանով, ես լրիվ ձեզ հետ համաձայն եմ, որովհետև պետությունը ամենավատ բիզնեսմենն է, ես դա գիտեմ, բայց սկզբնական շրջանում ես կառաջարկեի, որովհետև դեռ մենք չենք հասել այն աստիճանի, որ կարողանանք միանգամից նման ծանր հայեցակարգը տանք մեկին, որպեսզի ինքը կարողանա իրականացնել։ Սկզբնական շրջանում կամ պետության մասնակցությունը ամբողջությամբ կամ կիսովի, 2-3 տարի հետո կարող ենք ամբողջությամբ տալ այն մարդկանց, ովքեր որ կզբաղվեն։ Նայեք, հիմա շատ բարդ բառակապակցություններ կան, չէ՞, public private partnership եւ այլն, որ ինչ ասում, պետությունն ու մասնավորը պետք է համագործակցեն։ Ինչի եք թերհավատ, որ կարաք անեք։ Ֆանտաստիկ տաղանդավոր ժողովուրդ եք, ամբողջ աշխարհում բիզնես անում եք, Ռուսաստանի կեսը բիզնեսմեններ ձերն է, ձեր հողը ջրի վրա ինչի չեք կարող անեք։ Ինչի ձեր դուխը չի հերիքում դրա տակ մտնել։ Ուզում եմ թասիբի գցեմ։